Վբետ TV Games-ում 5 միլիոն ֆոնդով խաղերի խաղ կա, ու շահում ես նույնիսկ պարտվելիս։ Խաղա Վբետի 14 բուկմեկերական գրասենյակներում, ստացիր վիճակահանության անսահմանափակ տոմսեր։ Դարձիր 50 հաջողակ դեպքից մեկն ու շահիր։ Վբետ, խաղացեք հաճույքի համար։ Այս ամենը, որ ասում եք, ես հիշեցի, թե ինչի ասել Քերի Քավանոն Միացյալ Նահանգների համանախագահ Մինսկի խմբում, եւ ինչու է դա հիմա իջել շրջանառության մեջ, չէ՞, արդեն ձեր նշած տարածքների վրա բարձրաձայն առևտուրել է գնացել իր միջերից տվյալ ժամանակներում։ Դե սկսած 92 թվականից կարող ենք հիշել Պոլ Գոբելի հոտվածները, որոնց առաջինը հրապարակայնորեն, այսինքն ավելի շուտ ես արտգործնախարարությունում եմ այնտեղ մի մեծ զեկուցում գրեցի 25 էջի վրա, ապրիլ ամսին երկու զեկուցում էր ունեցել, 92 թվականի փետրվարին մեկը, մյուսը մարտին, որտեղ հենց առաջարկվում էր հենց այս Սյունիքի հատվածը փոխանցել Ադրբեջանին, հենց այդ Միջանցկի հարցը ավելի լայն վերցրել, այո հենց Մեղրին կամ ավելի լայն, իսկ Արցախի հենց այն մնացած մասը, հենց այս որ կա, սա միացնել Հայաստանին։ Հետաքրքիր է, դա տեղի ունեցել եւ Հայաստանում աղմուկ չի առաջացրել դա։ Այդ պահին առաջացրեց։ Ես հիշում եմ այդ իմ զեկուցումից հետո ինչ որ ձևով այդ զեկուցման որոշ դրույթներ։ Դե նեղ շրջանակում հա անտարբերության խորհրդին ես մամուլի մեջ սպրդեցին այս 92 թվականի ապրիլ-մայիս, եւ այդ գոբլի ծրագիր ասածը տարածվեց բավականին, իմացանք, մերժեցինք ազգովին այդ ծրագիրը, հասկանալով, որ Հայաստանը զրկվելով Իրանի հետ սահմանից վերածվելու է մի ինչ-որ անդրկովկասյան Սվազիլենդի, միայն Վրաստանի հետ միացած մի փոքրիկ այսպիսի բանով, մնացած 3-4 կողմերից գրեթե շրջապատված թուրք դաշնակիցներով, եւ շանսեր չի ունենալու զարգանալու, հեռանկարներ չի ունենալու։ Հիմա այդ ծրագիրը փորձելու են ամեն գնով Ադրբեջանն ու Թուրքիան կյանքի կոչել, մենք էլ ամեն գնով պետք է փորձենք դրան հակադարձել, բայց ցավոք սրտի հիմա տեսնում ենք, որ դե ասում են այսօր կոնկրետ այդ ծրագիրը խափանողը Իրանն է։ Այդպես է, դե կարելի ասել նաև Իրանը, մենք էլ կանք, դեռևս մեզ պետք չէ, գիտեք, շատ հաճախ մեր վերլուծաբանները հիմա նստում են, այսպես ժողովրդի առջև սկսում են ասել, դե մենք էլ չկանք որպես պետություն, ու շատ վատ են անում, մենք որպես ազգ չկանք, մեր փոխարեն որոշում են ինքնին շատ քիչ է իբր իրանք, այո, մեր փոխարեն հիմա ամեն ինչը որոշվում է դրսում, դրսի կենտրոններում, մեզնից ոչինչ կախված չէ։ Այդպես չէ, մեզնից շատ բան է կախված, իհարկե ես այսօրվա կառավարության մասին չեմ ասում, այն ինչ որ պետք է աներ այսօրվա կառավարությունը չի անում բացարձակապես, բայց մենք պիտի փորձենք կառավարությունով լինի, առանց կառավարության լինի, այդ պաշտպանական, ինքնապաշտպանական խնդիրները արագորեն լուծել։ Դուք ինչպես եք հասկանում, Իրանի և Ռուսաստանի շահերը, ինչ դուք նկարագրեցիք, այստեղ համընկնում են թե հակասում իրար։ Հետաքրքիր հարց է, իրականում համընկնում են դրանք, իրականում, բայց այսօրվա դրությամբ Ռուսաստանը չի որդեգրում այնպիսի միանշանակ դիրքորոշում, ինչպիսին որդեգրում է Իրանը, շատ պարզ է դա։ Թե որդեգրում է ու չի բարձրաձայնում։ Դա կարող է պատահի այդպես, բայց մենք չգիտենք, վստահ չենք, համենայն դեպս այն երևույթները, որտեղ ունեցան Սև լճի Գեղարքունիքի հատվածում, որտեղ Ռուսաստանը որևէ կերպ չփորձեց աջակցել Հայաստանին ուղղակիորեն, լավ բանի մասին չեն հուշում, թեկուզ միայն այն, որ միակ բարձրաստիճան զինվորականը որևէ պետության, որը հայտարարել է, որ մենք թույլ չենք տա սահմանների փոփոխություն, դա Իրանի ցամաքային ուժերի գլխավոր հրամանատարն էր, և բացի նրանից մի շարք այլ պետական բարձրագույն պաշտոնյաներ այդ նույն բանը ասել է, որ մենք թույլ չենք տա տարածաշրջանում սահմանների փոփոխություն, պարզորեն ակնարկելով Սյունիքին, որտեղ այնտեղ այս հարցն է, այս պահին։ Դե երևի դրանից հետո էլ թուրք-ադրբեջանական այդ տանդեմը հասկացել է, որ այդ ոսկորը կուլ չի տա։ Այո, բայց որովհետև հարցը Իրանի կողմից էլի եղավ տեղեկություն, և վստահ եմ դուք տիրապետում եք այդ տեղեկությանը, որ այնուամենայնիվ Սյունիքի ուղությամբ ռազմական բախում է նախատեսել, նախատեսվել։ Դրանք այսպես խոսակցություններ են, որ հնարավոր է Իրանը ուներ, բայց առանց դրա էլ մենք չենք տեսնում, որ այո, նրանք
Ալիևը, Էրդողանը բացահայտ սպառնացել են, հատկապես Ալիևը քանի անգամ ասել է, որ մենք այդ միջանցքը կբացենք, ցանկանա Հայաստանը թե չցանկանա, մենք ուժով կանենք դա։ Գիտեք ինչ, պետության առաջին դեմքի հայտարարությունը ընդհանրապես դա պաշտոնական բան է։ Դե երբեմն անլուրջ բան էր ասում, չէ, պետության անլուրջ բան էլ ասի, դա պաշտոնական խոսք է եւ ունի պաշտոնական փաստաթղթի արժեք։ Մեզանում կարծում են, թե ասենք Ալիևը ասեց, կամ Էրդողանը ասեց, ոչ, աշխարհում եթե պետության առաջին դեմքը ինչ որ մի բան է ասում, դա հավասարազոր է կարծես փաստաթղթի վրա գրես, կնքես եւ արձակես ամբողջ աշխարհի համար։ Իսկ Ալիևի ասացները միանշանակ էին, որ մենք ուժով կստիպենք Հայաստանին բացել, ուզի Հայաստան թե չուզի, եւ բացի դրանից ոչ միայն միջանցքի հարցը, այլ որ դրանից հետո ադրբեջանցիները պետք է վերադառնան Սյունիք, պետք է վերադառնան մյուս այդ թվում Երևան, իհարկե ասեմ, բայց դեսակ արդեն անլրջացավ, չէ՞։ Ինչու անլրջացավ, իսկ եթե նրանք կարողանան գրավել, ինչու պետք է մեզ այնտեղից չփորձեն արտաքսել շատ արագ, մենք ինքներս կհեռանանք, եթե ադրբեջանական, որտեղ ադրբեջանական, թուրքական զորք լինի, այնտեղ հայ չի լինելու, ինքնստինքյան լուծվելու է, բնականաբար կարող են բերել արդեն դրանից հետո թուրք, ադրբեջանցի, թուրքոման, չգիտեմ ինչ, բերեն լցնեն այդտեղ, դա շատ, կամ աֆղանացի, այսօրվա գաղթականներից շատերին, կարող են բերել, ընդեղ լցնել, ինչ է եղել, ասեն սրանք թուրքեր են եւ այլն։